Պատրաստության նախարարի կողմից օրենքի փոփոխության անհրաժեշտության հիմնավորումները հանձնաժողովում քննարկվել է խնդիրը եւ հանձնաժողովի անդամները նույնպես կողմ են որ օրենքով կարգավորվի այս խնդիրը այլ ոչ թե ամեն անգամ կառավարությունը հնարավոր է նաեւ այս դեպքում հազարավոր ուրեմն զորակոչիկների ցանկ ստիպված լինի դնելու կառավարության նիստին եւ կառավարության որոշումով հաստատելու այս դեպքում մենք օրենքով սահմանում ենք այնպես ինչպես սահմանված է օրենքի փոփոխության մեջ որ հանրակրթական դպրոցում սովորողը մինչեւ 19 տարեկանը տարեկետման իրավունքից է փաստորեն 1 տարի օգտվում եւ 19 տարեկանը դրանից հետո նոր զորակոչվում է բանակ հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել օրենքի նախագծին եւ առաջարկում է ուրեմն քվեարկել դրական Պարոն Ղարաբեդյան հարցերով դիմելու համար հերթագրում։ Պարոն Ղարաբեդյան, ճիշտ ասած, հիմնական զեկուցողին ուզում էի հարցուել, չհասցրեցի։ Փաստորեն ստացվում է, որ երկու զորակոչ մենք բաց ենք թողում եւ ամեն զորակոչին գիտենք, որ բանակը խնդիր ունի։ Այս խնդիրը ոնց է վերանայվել, ինչպես է նայել, ինչպես է լրացվելու շուրջ 6000 զինծառայողների խնդիրը, որոնք պետք է Արդյոք քննարկվել է այդ հարցը ինչպես եք նայում Ես ասացի արդեն առանց այդ էլ եթե մենք այս օրենքի փոփոխությունը չընդունենք կառավարությունը ստիպված է ցանկով հաստատել այն պատանիների անունները որոնք դպրոցում դեռ սովորում են հանրակրթական դպրոցներում եւ կառավարության որոշումով տարեկետման իրավունք տալ այսինքն այս խնդիրը այս կամ այն կերպ լուծվում է Եվ լուծում էր ոչ թե օրենքով, այլ կառավարության որոշումով։ Ես կարծում եմ, որ պատգամավորները եւ ազգային ժողովը ընդհանրապես պետք է շահագրգռված լինի, որ նման խնդիրները օրենքով կարգավորվեն, այլ ոչ թե տարբեր որոշումներով։ Սա այն դեպքն է, երբ որ մենք օրենքով ենք կարգավորվում, իսկ ռեսուրսները լրացնելու այլ միջոցներ եւս կան, ես կարծում եմ, որ ամեն դեպքում առաջնությունը պետք է տալ նրան, որ երեխան ավարտի դպրոցը նոր զորակոչվի բանակ, ոչ թե կիսատ թողնվի հանրակրթական ուսումը, այլ եւ զորակոչվի բանակ։ Առաջնությունը տրվել է